cum se poate cearnă nici fără mecălinii. Hai să-mi părinte amuzmat. Ile cam pe cearnă hete vechne. Ale mâte n-ai șergeană credin, urâns, hașinele hașcătuie. Eu vorăm că obținez în mer masații de nișcanu ce-am gălmi, mi-ai mi, nevata că e hamar și vorbis ile ganați de arțahii. Cam aveți și lefna în gale bari, ha cam artuțean harțum, ai, în ce în carte, facuți să ne ile ganați de. Să ugerzez ai șergeană credin. Որ հանույն այդ խնդրի լուծման, այսինքն այն ինչ ես անում է Լեռնային Ղարաբաղի դեմը, ես պատրաստ եմ Հայաստանում հաստատել բռնատիրություն, և տեսեք, ես այդ լծակներն արդեն ունեմ, ես ունեմ ոստիկանությունը, որը առանց պատճառի հասարակությանը հայտնի գործիչներին, առանց որևէ լուրջ հիմնման, տեսախցիկների առաջ արկածում է ասֆալտի ամեն ինչը, ուրեմն տեսեք, որևէ ներքին դիմադրություն, քաղաքացիական բողոքի ալիք այս հարցով, ես ճնշելու եմ, ես անելու եմ այն, ինչ խոստացել եմ։ Իհարկե, միաժամանակ կողմնակի ուրիշ հարցեր էլ լուծում, անընդհատ փորձելով փոխել այն օրակարգը, քննարկման այն հարցերը, որ հիմա մեր հանրությունը ակտիվորեն քննարկում է, դուք նշեցիք ջրի ջատիկոկերի չի պատմությունը, կամ դրա նախորդ օրը կամ մեկ օր առաջ այդպես կոչվածը ՀԴՄ-ի պատմությունը, չգիտեմ 12 մեքենաներով ավտոշարասյան պատմությունը, այդ կողմնակի նպատակները, բայց հիմնական նպատակը ավելին եմ ասեմ, ոստիկանապետը ստանձնել է այդ պարտականությունը, որ ինքը անվերապահորեն ծառայելու է և ոստիկանությունը ծառայեցնելու է Փաշինյանի և նրա ընտանիքի շահերին, և որևէ օրենք, օրինականություն այստեղ չեն կարող տարապես դրա խոչընդոտել։ Պան Շահնազարյան, ավարտեցիք ձեր խոսքը։ Իհարկե, եթե կարելի պան Շահնազարյան, երեք եւ դուրս եկավ պան Հարապետյանը, լրագրողների հետ զրույցում բավականին կոշտ արտահայտեց, ասաց, ինքը վատ բան չի տեսնում, որ ոստիկանությունն է այդպես ասֆալտին պարկեցնում, բայց կարելի է մի ժամանակ, որ ինքն է պարկեցնելու ասֆալտին եւ ոտքերն են մաքրին նրանց վրա, բավականին կոշտ էր նրա այս դիտարկումը, այս մասով դուք ինչ կարող եք ասել։ Փաշինյանի արտահայտությունների, Փաշինյանի լեքսիկայի հետ հայմատած պարոն Հայրապետյանի արտահայտությունները, դրանք դիվանագիտական արտահայտություններ են հայմատած։ Հաջորդ հարցը։ Ես կցանկանայի անդրադառնալ ուժային կառույցների նախկին ղեկավարների հեռանալուն, տեսնում ենք այս իրադարձությունները, նշում ենք, որ ոստիկանապետը կարելի ասել ենթարկվում է Փաշինյանին և կատարում այդ գործողությունները, հնարավոր է նախկին ղեկավարները հեռացան, քանի որ չէին ցանկանում այս նույն գործողությունները իրենց ձեռքով ունենալ։ Ես չասացի, որ ոստիկանապետը ենթարկվում է Փաշինյանին, ես ասացի, ինքն է իրեն առաջարկում, որ ես պատրաստ եմ այս ամեն ինչը անել և ես երեկ մամուլով իրեն հայմատել եմ ավիսի հետ, ասել պատրաստ եմ ես լինել քողորում ավիս, բայց չի ստացել։ Ինչ վերաբերվում է նախորդ ուրեմն պաշտոնակություններին, ուժային կառույցներին, ապա դրա հարցը դարձ պատասխանը Փաշինյանին, որ ինքը անհամատեղել է մեր պետության հետ, պետական ինստիտուտների հետ, ստեղ է իր ամբողջ հակասությունը, իր աշխարհայացքը և հետականությունը ընդհանրապես հայտարարության մեջ։ Հիմա իր թիրախում է հայտնվել ազգային անվտանգության ծառայությունը, այն ղեկավարը, որը չունի պետական մտածելակերպ աշխարհայաց, որը բացառապես իր շահերով է առաջարկում, դրան առաջին հերթին խանգարում են հենց հատուկ ծառայությունը։ Հենց որը տեր է խնդիրը, անձերի հետ չի խնդիրը, իր խնդիրը պետականության, պետական ինստիտուտների, անվտանգություն ապահովող կառուցվածների և ենթակառուցվածների հետ է ինչի մասին ինքը ըստ էության խոստովանել, ինչի ասենք խոստովանել, շատ շնորհակալ եմ։